Շնորհակալություն, պարոն Դումանյան, ձեր ոչին հարիր երկարաշունչ ձեր ելույթում չանդրադարձակ կարևոր մի հարց։ Ես հիմա 4 հարց ունեմ, իրար շատ արագ գումարեմ։ Առաջինը, նախկինում երբ որ դուք համալսարանական էիք, ձեր պատկերացումները բուհական ինքնավարության, ակադեմիական ազատություններին, արդյոք համընկնում էր այն կոնֆիգուրացիային, հոգաբարձությունների խորհրդի, որը դուք ասացիք, որ պաշտպանում եք, այսինքն 9-0 կամ հիմա չգիտեմ 22-8 եւ այլն, այսինքն այս կոնֆիգուրացիան համապատասխանում է բուհական ինքնավարության ձեր պատկերացումներին եւ հոգաբարձությունների անդամ լինելու, նոր ասացիք, որ ոչ ուսանողները պետք է լինեն տվյալ բուհի, ոչ դասախոսները, ես վախով սպասում էի, որ երևի հարևան երկրից ենք, երկրներից ենք հրավիրելու հոգաբարձությունների խորհրդի անդամներ։ Սա առաջին հարց։ Երկրորդ հարցը, այն իրավական կարգավորումը, որ դրված էր Իդրաֆտում, նշված էր, որ մայիսի 14-ին, եթե չեմ սխալվում, պետք է քննարկվեր կամ մինչև մայիսի 14-ը։ Այսօր մայիսի 10-ն է եւ դա ընդունվել է օրեր առաջ հապշտապ, ինչու չի պահվել այդ ամսաթիվը։ Երրորդ հարցը, դուք հրապարակային ձեր ելույթներում, չեմ հիշում հարցազրույցում կամ ելույթում, ժամանակից առաջ անցնելով ասացիք, երբ կընտրվի ռեկտոր, օրենքը կընդունվի, հոգաբարձությունների խորհրդը կձևավորվի, կընտրվի ռեկտոր, այսինքն նոր օրենքով այդ 9 եւ այլն համամասնությամբ, դրանով արդյոք դուք չեք խախտել եւ չեք վիրավորել նախագահի ինստիտուտը, որը այդ ժամանակ չէր ստորագրել, եւ հաջորդիվ սահմանադրական դատարանի ինստիտուտը, որտեղ գտնվում է գործը, ինչու գործող նախարարը կանխատեսում է օրենքի ընդունելը հաշվի չառնելով հաջորդ ինստանցիաները։ Եվ չորրորդը հռետորական հարց է, պարոն Դումանյան, որպես նախկին գործընկեր, ես ուզեմ ասել, ժամանակը չէ, որ այս ձևականությունները դադարեցնենք եւ հայտարարենք, որ ուղղակի ուզում եք համալսարանում ուղղահայաց կառավարում, նշանակովի ռեկտոր, այս ձևականությունները եւ այլն, այն որ ասում ամեն ինչ նույնն է մնացել, մնաք թղթաբանությունն ավելացել, հիմա սա է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Մելքոնյա, հատկապես վերջին երկու հարցերի համար, առաջի հարցի վերաբերյալ ես ձեզ չգիտեմ տրամարությունը կբարձրանա թե կընկնի, ես ինձ նախկին համալսարանական չեմ համարում, ես եղել եմ կամ ու կմնամ, հա։ Չէ, եկեք հարգալից լինենք իրար հանձի հանդեպ։ Պարոն Մելքոնյան, հարցը դրել է, թողեք պատասխանեմ։ Հետո ինչ, ես դարավ ենք Ինոն Ասմահացիպերյա Նատաշա, հա, հետեք ուզում ասեք դուք։ Ես նման բան չեմ ասել, դուք ասեցիք, դուք ասեցիք, ասում եք որպես նախկին համասարանական, կներեք, եթե դուք… Ես ցտում ավելի շատ Մելքոնյան, հարցը տվել եք, պատասխանություն ունեմ եւ ստաշ քան դուք, եւ խնդրում եմ հարգեք բոլորի պատկանելությունը եւ համասարանականը, այ ես այս հարցի շուրջը, պարոն Մելքոնյան, համասարանում աշխատելը չի, հարցս իրավական ձեր ինստիտուցիոնալ պատկանելությունը հիմա կառավարությանն է, ոչ թե համասարանը։ Ուրեմն ես ֆորմալ չեմ, կոնտեստներ առաջացնում եմ, հրաժարվում եմ։ Չէ, ոնց է ձեր մոտ, պարոն Մելքոնյան, խնդրում եմ դիալոգ մի արեք, կոմպլեքսը ձերն է, որ դուք պատկերացնում եք համասարանական ասելով, եթե դուք այստեղ ուրեմն ես չեք թողում բացատրեմ իմ ընդհանրապես համասարանականն ինչ է։ Ուրեմն նախ այս պահին պարոն Դումանյանը համասարանի աշխատող են նաև մեկ, բայց թե աշխատող էլ չլներ, մեզնից ամեն մեկը մեծ մասը ստեղ գոնե։ Այս նկատմամբ դեկան դասարար հարաբերակցություն։ Հանավ հասկացա դուք ինչի նկատի ունեք, բարձ ամեն ինչ, թույլ տվեք ես էլ իմ կարծիքն ասեմ, էլի հիմա դուք էլ կհասկանաք ես ինչ եմ ասում, այ իմ համար համասարանական հասկացողությունը դա ԵՊՀ-յական չի, համասարանականը դա ապրելակերպ է, մտածելակերպ է, դուք կարող եք ընդհանրապես համասարանում չաշխատեք, բայց լինեք համասարանական եւ աշխատեք, նու դուք չեմ ասում չնեղանաք, որըցը մեկը աշխատի ամբողջ կյանքը, բայց չդառնա համասարանական, եւ դա համաշխարհային հասկացողությունն է, դա կարգավիճակ է, մտածելակերպ է, ապրելակերպ է, ես այդպես եմ հասկանում։